Հունիսի 8-ին ժամը 18:15-ի սահմաններում մոտ 15 րոպե տևողությամբ ուժեղ կարկուտ է տեղացել Տավուշի մարզի Ջուջևան համայնքում։ Համայնքի բնակիչների հավաստմամբ նման կարկտահարության դեպքը մինչ այժմ չի արձանագրվել։ Խոշոր դրամաչափով կարկուտը մեծ վնաս է հասցրել Ջուջևան համայնքի բնակիչներին պատկանող ցանկատարածություններին ու պտղատու ծառերին։ Հիմնականում գյուղատնտեսությամբ զբաղվող գյուղացին այսօր կարելի է ասել զրկվեց ապրուստի միակ միջոցից։ Կարկուտը այնքան անսպասելի էր, որ շատ արագ սկսվեց, արագ էլ կտրվեց, բայց շատ խոշոր էր։ Հավի ձվից մեծ, նույնիսկ ավելի մեծ էր կային։ Նման կարկուտ ես 56 տարեկան եմ համարյա, նման կարկուտ իմ կյանքում չեմ տեսել։ Լրիվ այդ բերքը փչանալու է, փթելու է, օրինակ կարտոշկեն։ Մնացած բույսերը պետք է նորից, ոնցոր ասած, նորից սկսենք մշակելը։ Փթելու է, արևների սեզոնն սկսեց փթելու այդ պտուղը, որովհետև նա 100%-ով ոչնչացված է, ջարդված է։ Ջուջևանցիներն այսօր այլևս ակնկալիք չունեն, որ կարող են օգտվել պտղատու այգիներից ու բանջարաբոստանային կուլտուրաներից, ու թեև ցանկատարակցություններին հասցված վնասը անչափելի է, այնուամենայնիվ նրանց առաջին մտահոգությունը առանձնատների տանիքների վերանորոգման հարցն է։ 15 րոպե տեղացած կարկուտը ամբողջությամբ վնասել է համայնքի գրեթե բոլոր շինչնությունների տանիքները։ Լրիվ շիֆերը ջարդվել է, լրիվ, մոտ, եթե հաշվենք, մոտ մի 350,000-ի, 400,000-ի պատմությունա, մենակ շիֆերը, նոր տունը ռեմոնտ են կարել, հա, $3,000 ծախս են կարել, բայց այդ ռեմոնտը արդեն հեչել, մենք արդեն պրեզենտ ենք գցել մի հատ, գոնե որ մի մասը փրկենք անձրևից, բայց դա օգուտ չի, ոչ մի բանի։ Պատճառված վնասը մեծ է, հազիվ գոյատևող գյուղացին այսօր միայնակ, իզորու չէ լուծել բոլոր խնդիրները։ Նրանք ակնկալում են Հայաստանի կառավարության աջակցությունը, ու մինչ համապատասխան մարմինները կհաշվարկեն համայնքին հասցված վնասը, գյուղացիները սեփական միջոցներով, ով ինչպես կարող է, ժամանակավորապես կարգավորում են կարծես ռմբակոծված տանիքները։ Ջուջևան գյուղի ապրուստի միջոց անասնագոմերն անասնագոմերի վիճակն էլ այն վիճակինա, որ նրանց մենակ, ասենք, մեջի անասուն, ով ինչքան պահմա, լրիվ միջև վերջի հատը ծախի վերականգնման կես գումարը չի կարա ստեղծի։ Ունենք պետություն ու հավատում ենք այդ պետությանը ու ապրում ենք այդ պետության մեջ հավատալով, ուրեմն ակնկալում ենք աջակցությունը։ Ուժեղ կարկտարությունը մեծ վնաս է հասցրել նաև այն բոլոր ավտոմեքենաներին, որոնք գտնվել են բակերում։ Ինչպես նշեց համայնքի ղեկավար Ժորաչ Լինգարյանը, տեղի ունեցած կարկտարության մասին զեկուցվել է Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանին, թիվ 40 ընտրատարածքից ազգային ժողովի պատգամավոր Մարինե Մարաբյանին։ Մինչ մարզպետրանից կժամանեն վնասը հաշվարկող հանձնաժողովի անդամները, իրենք կազմել են համայնքին պատճառված վնասի նախնական պատկերը։ Ընդհանուր վնասը ես հենց մոտավոր հաշվարկ եմ արել, Արման ջան, 30,000 մետր քառակուսի տարածք ընդհանուր բնակ մակերես, ասինքն ես հաշվարկել եմ տների քանակ, մոտավորապես տանիքների մակերես, ստացել մի թիվ մոտավոր թիվ, որ դա մեծ թիվ է մեր փոքր համայնքի համար, չհաշվելով այն օժանդակ կարույցները, անասնագոմեր, տնակներ եւ այլ, նույնիսկ ժողովուրդը դա էլ չի ուզում, ասենք, մեծ խնդիր դարձնի, այլ անմիջական մեր ուշադրությունը ուզում ենք կենտրոնացնենք հենց տների, բնակելի տների, տանիքների վերականգնման։